Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած դերասանուհի Անժելա Սարգսյանն Instagram-ի իր story հատվածում դստեր հետ լուսանկար է հրապարակել։ Սակայն Եվան, որ վերջերս է դարձել 16 տարեկան, այնքան էլ այդ տարիքի աղջկան համապատասխան տեսք չունի։ Ավելին, Անժելան ավելի երիտասարդ տեսք ունի, քան իր դուստրը։ Հիշեցնենք, որ մի քանի տարի է, ինչ Անժելա Սարգսյանը բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Դերասանուհի սկզբնական շրջանում այնտեղ է տեղափոխվել դստեր հետ, սակայն որոշ ժամանակ անց հասկացել էր, որ Միացյալ Նահանգներում դուստրը կարող է վատ ազդեցության տակ ընկնել։ Անժելան որոշում էր կայացրել և Եվան հետ էր վերադարձել Հայաստան, ապրում էր հոր և խորթ մոր հետ։ Այս շրջանում Եվան կրկին իր մայրիկի հետ է։